Iisus saf, va sânzi astvaz an besireț așhară, mincev ir miazin vortind vav, vorbesi amenov vor anor havala, ci gorsvi, haba havidenagan gyank unena. As hamara, ես գխորիմ եւ շատ մասնակետներ գխորին, որ Սուրբ Գրքին գետրոնական համարը միջու գարելի է համարել, քանի որ եթե Սուրբ Գիրքը կրված չլար, նոր գդագարան կրված չլար, միան աս համարը կրված լար, արդեն ամբողջ Աստուծո միտքը, Աստուծո սերը, Աստուծո արդարությունը, Աստուծո մարդոց վրա ունեցած կուտը աս մեկ համարի մեջ հայտնի գլար, նաև հայտնի գլար, որ հավիտենական գյանք կա, հավիտենական քողություն կա, մեղք կա, եթե մեկը մեղքի մեջ մնա եւ չի հավատա Հիսուս Քրիստոսի, որ խաչին վրա մերավ, անիկա արդեն գործված է, բայց որպեսի չի գործվի, Հիսուս Քրիստոս խաչին վրա մերավ, Աստված իր միանձին որդին դվավ։ Ուրեմն ամբողջ աստվածապանությունը աս մեկ համարի մեջ կարելի է խտացնել։ Ես արեստո մասնակիրությամբ քարոզիչ եմ, ոչ այլ աստվածապան, պարզապես շնորհքով փրկված մեղավորմը, անոր սիրույն մասին չեմ գրնար երկել, որովհետև բանաստեղծ չեմ, ոչ այլ գրնամ անոր արդարությունը վերլուծել, ալիգա փիլիսոփաներուն կործնը միտքեր վերլուծել, բայց մեկ բան գիտեմ, Աստուծո արդարությունը գրնամ հաստատել և վկայել, և անոր սերը իմ կյանքիս մեջ գվայելեմ։ Միակ արդարացուցի չանկամանքը, որ ես իմ հոս կեցած եմ, և իրականի մեջ բոլոր քարոզիչները, որոնք կամերուն վրա կգնան և աստրոխոս կգուդան, աս մեկ վգայությունն է, որ մեկ կրնանք խոնարհաբար վգայել Աստուծո արդարության և սիրուն մասին անձնական փորձառությամբ։ Եթե մեկ աս փորձառությունը չունի, աշխարհ ամենաբերջախոս քարոզները, ամենախորունգ աստվածաբանական կիրքերը օգուտ մչենեներ ոչ իրեն, ոչ այլ ադիգա գարտացող գմբդի գնողներուն։ Ուր կարելի է գտնալ աս երկուքը, այսինքն Աստուծո արդարությունը, որ մինչև դժողքի խորերը գիչնա, և Աստուծո սերը, որ ամբողջ դիեզերքը գլեցնի, և երկինքը հավիտյան Աստուծո սիրով, այլևս ոն Աստծո արդարություն, փարգություն, բաժիշ չկա, միան Աստծո սերը կա, հավիտենական սերը և երջանկությունը, ուր գրնանք նույն ժամանակ գտնալ աս երկուքը իրարու հանդիպած, երկինքի մեջ սերը գիշը և դժողքի մեջ արդարություն իր վերջին խոսքը ասած է, աշխարհի մեջ գանդերմը, ուր գրնանք Աստծո սերը և արդարությունը միան ժամանակ հանդիպի լանոնց, եթե Կորեբ լեռան վրա երթանք, ուրգի Աստված օրենքը դվավ, Կորեբները սարսափելի Աստծո ներկայությունն էր, որտեղ հոն կհանդիպինք Աստծո արդարության, մեղքին թեմ Աստծո փարգացած լալուն, մեղքին բադիժին, նույնիսկ եթե Աստծո խոսքեն դուրս ելնելով մարդ մը մոդենա լեռան, վաշտամունքի համար մոդենա, արդեն կմեռնի, անասունը մոդենա, արդեն կմեռնի, գրակ կա, ձուխ կա, որոդում կա, և մարդիկ սարսափեցան, Մովսեսին ասիր, գնա բան մերե, գվախնանք Աստծո ներկայությանեն, Աստծո փարգուտենեն, որ իր ժողովուրդնեն, և կհանդիպինք Աստծո սարսափելի ներկայությամբ, գենտալի Աստծո ձեռքը ինալ, Աստծո խոսքը գսե, սարսափելի բան է, եթե մեկը պատրաստ չէ Աստուծո փարգության դիմաց համը չգրնար գնալ։ Սիոն լեռան վրա մեկ կհանդիպինք Աստուծո սիրույն, որ հավիտենական է, այլևս օրենք բադիշ չգա, Սիոն լեռը հավիտենական տրախտ կներգացնե, և մենք հոն Աստծո ներկայությամբ լեցված կլանք, երկնավոր փեսային սերը գմայելենք հավիտյան, ուր մեղքերու բազմությունը ծածկված է։ Դեղմը միայն փարգությունը կա, արդարությունը, դեղմը միայն սերը, բայց այո գա նաև ուրիշ լեռը, խողկոտա լեռը, բլուրը, և այդ երեք խաչերեն մեջտեղինի մեջ մեկ կգտնանք, թե Աստծո սերը և անոր արդարություն իրարու միացած, քիմիական անկագդերի գործողությամբ, որ այլևս մարդ անհադին բոլոր անփուժերի մեղքերը Աստծո արդարության ամբողջ ահավորությամբ, ծառությամբ կթադամարդվին, կբաժվին, նույն ժամանակ անոր սիրույն պալասանով մարդուն վերքերը կթարմանվին, և այլևս Աստված թշնամիեն բարեկամ գշինե, անարագեն ժառանգորդ,
ծածկի անարգ ոչինչ անցել են թագավորներ, քահանաներ, թեսպաններ եւ Քրիստոսի հարսը կմատրաստեն։ Ինչ անհատ մարդը առանցին ետարն է, ինչ կարժենք մենք, մենք մեր վրա շատ համարում ունենք, բայց ինչ, շունչ մնել, որ ոևէ ադեն եւ բադահացը, որ մեկը թասախոսություն դված ժամանակ հանգացք է դինինք, ձեր վերջ, ինչու հվարդանանք, ինչով հվարդանանք, մեր մարդկային մարմինը, եթե շուգավի դանեք վաճարելու մեր մերներեն վերջ մարմինը, Փոլոր մեջի մեդալները, ջարբերը, մորթերը, մազերը, փոլորը, եթե ձախելու ունենք 50-60 դոլար չի բներ։ Մենք կհբարձանանք, համ մնեմ ես, միլիոնադեր եմ, ես մեծ մարդ եմ, անե, 50 դոլար, նոց մի քանի գրամ արժեք ունեցող համ մգա, քիչ մի գիր գամ արմինիտ մեջ, անարժեք։ Աստուծո համար եզերքի մեջ ամենակարևոր միավորը մարդ անհատն է, մարդուն հոգին։ Անոր համար երգինքի մեջ մենք գտեսնանք, մեկ մեղավորի փրկության համար ընդհանուր առողջություն է դա։ Պատկերացուցեք, Աստված որ չափ գսիրե արժեք ու դա մարդու, որ մեկ մեղավոր գաբաշխարը, երգինքը հրեշտակներ շուրպեր, լուր գերտա, բոլոր ուրախ կլան, որ մեկ հոգի ևս Աստծո թագավորության միացավ սատանայի թագավորության ելնելով։ Բարի հովիվը մեկ գործված ոչխարի համար իր կյանքը կպտանքե։ Հիսուս մեկ մեղավոր եթե ելնար աշխարհի վրա, մի անտուն էլ նայր, ես էլ նայր մեղավոր, զիս փրկելու համար եթե բետ գնար, որ Հիսուս կա մերնի, ինձի համար միան պիտի մերներ, ամեն մեկ անհատի համար տուն անբես ար, որ Հիսուս քեզ անչափ կսիրե, որ աշխարհի վրա այսօր աշկա միլիարդ մարդ կա, եթե մի անտուն ողջ մնայիր, քեզի համար Հիսուս նագավին փրկություն պիտի ապահովեր, աշկան կսիրե։ Սուրբ Գիրքը գահետնե մեզի, որ Աստված չուզեր, որ մեկը գործվի, հավաոր ամենը աբաշխարհի կամ։ Աստված անհագով անկան հետաքրքրված է, որ անոր կյանքին բոլոր մանրամասնությունները իրեն նույթ են և իր խնամքին արարգամ, ինչև մազերը, կոյություն ունեցողները և թափածները, և ուտելիք, և հագուստը, և իր առողջություն, և առօրյա իր գենցաղը։ Եթե աշխարհի վրա միայն մեկ մարդը լար, այո կիցիր, որ Հիսուս քեզի համար, քեզ սիրելու համար պիտի չուզար, որ դժող կերտաս, քեզ փրկելու միջոց պիտի գտնար։ Ինչու խաչը, որ Աստծո արդարությունը գստիբե, որ Հիսուս խաչը բարձրանա մեր մեղքերը բաժելու, և սերը գստիբե, որ մեղավորը փրկե նույն ժամանակ խաչին վրա։ Խաչին վրա, այո, մեղքը կբաժվի, արդարությունը կործադրված է, Աստծո որդին է, Աստված անչափ սիրած աշխարհը, որ իր որդիի վրա այդ մեղքը տեսավ, այդ մեղքը բաժեց որդիի մեղքը, չէ, իմ մեղքս, քո մեղքը, այդ չափ կսիրեմ ես, որ Աստված Մամը իր որդիեն սիրելի, որդիեն անոր հավներեմ, անոր մտի գրեք, ան որդիեն իր երեսը դարձուց։ Հիսուս քաչի վրա տերասանություն չլավ, երբսավ Աստված իմ, Աստված իմ, ինչուզիս թողոցիր։ Աստված Հիսուսը թողոց, որ քեզ ես զիս բրնե, և իր որդիին միջոցավ, մահվան միջոցավ, խաչով, արյունով, հարությամբ մեզ երգինքի ժառանգորդներ դարձնեն։ Աստված իր սերը, որ իր վրա, մեր վրա ուներ, հարմար ժամանակին հայտնեց իր որդին խաչին մահվան մատնելով։ Աստուծո արդարությունը անկան անաչար է, որ իր որդին անգամ չխրայեց խաչին վրա։ Խաչը ամեն առաջ մեզ թեմ հանդիման գտնե ահավոր իրականությանը, այսինքն մեր մեղքերուն, այո, քրիստոնյա ասկենք, 50 սերունդ բադարակ տեսած ենք, աբիդարանական ենք, 5-6 սերունդ եղավ, կարոզ մտիկ գնենք, Հիսուսի փրկության մասին գլսենք, Հիսուսի արյան մասին գլսենք, ամեն գիրակի աբետարան կգարտանք, Սաղմոս կգարտանք, և սակայն որքան մեծ տիպ գան, որոնք կխորին, որ մենք արդեն քրիստոնյա ենք, արդեն աբետարանական ենք, արդեն իմ բաբաց քարոզիչ էր, մեծ մամաս ները գերտար, Սուրբ Գիրք կգարտար, մենք Քերտաստանով հավատացյալ ենք, անոք կերիր, մենք ազնիվ ենք, մենք բարձր ենք, մենք մեղքին անտև անդարբեր ենք, մենք միշտ մեղավորներ ենք, ինքնիս դարբեր կտեսնանք, հեթանոսներ են, ուրիշ կրոնքներ են, մենք դարբեր ենք, նույնիսկ համայնքներ իրարու հետ կփախտադրենք, մենք ավելի աբետարան կիդենք, ավելի Սուրբ Գիրքը կիդենք, ան ավելի կիդնարը չէ, որ մեզ կփրկե,
Ադ ավելիին համեմատ քիչ ավելի հնազանդինն է, վզլիկ հնազանդությունն է, որ մեզի մեծ հավիտարական կյանքի գարժանացնե։ Որտև Աստծոս հոսքը եղսայրի սուրի վես է, խորաթապանց, ճարակայտի վես է մեր ներքին մարդը, մեր երևակայությունը, մեր բոլոր շարժարիտները գզննե, կիդե և գտադե։ Աստված մեզ սիրելուն համար մեր մեղքերը գցությունը և գտադաբարդը։ Քրիստոնյա եկեղեցիները մեծ բահկի շրջանը տրաձեն, որ այդ 40 օրերում մեծ շաբաթներ մարդիկ ամեն օր բարեբաշխություն ունեն, քիչ մը ձոմբա են, քիչ մը իբր աշխարհային ցանկություն ունեն, քաշվին, ուրիշ ադեն վնասչունի, գրնաս ձխել, խմել, ամեն բան էլ, դա այդ մի քանի շաբաթ եթենես, երկինքը մուտքի դոմս մտերևս գրնաս աբահավել, աստված ձախը չլնար, աստված օրերով չի խաղար, աստված սրդին գնայի, աստված գիտա, եթե իրավ աբաշխարհել գուզես, ոչ թե մեկ շաբաթ կաբաշխարհես, հետո 50 շաբաթ ուզածիդ պես կաբրիս, երբեք, աստված ձախը չլնար։ Ուրեմն, ոչ թե շրջան մը հավ ամեն օր մենք գանչված ենք մեր անձերը քննելու, նայելու, ընդունելու, որ մենք ընկած ենք, մենք մեղավոր ենք, մենք որսված ենք, և մեր մեղավոր վիճակը ստիպեց Հիսուսը, որ խաչին վրա իր արյունը տապե։ Ինչ որ քո աչքը չի տեսներ թուն քեզ ճանչնարու համար, սիրդդ չի գնար անոր համար զղջալ, որքան որալ համակրելի և ուրիշ թևով ուսյալը լաս, և գենցաղակետը լաս, և եգեղեցասերը լաս, և պարեսերը լաս, և պապկանգարը լաս, թուն ես ամեն անհատ մեղավոր է, և մեր մեղկերն էին, որ ստիպեցին Աստծո որդին խաչի էր լերու, և քու մեղկերը անկան սարսափելի էին, որ այն Աստվածը, որ իր մադերով միան լուսինը աստղերը դիեզերկը ստեղծեց, իր խոսքով դիեզերկը սարքավորեց, և իր շունչով, մի անշունչով մարդուն կյանք տվավ, խաչին վրա իր ամբողջ կյանքը բարբերու հարգատրվեցավ դեր Հիսուս Քրիստոս, մեզ մեր մեղքերեն փրկելու համար։ Աստծո խոսքը գսե, ամենը մեղք կործեցին, Աստծո փառքեն բաքսացեն։ Աստծո խոսքը գսե, մեկ արտար չկա։ Աստծո խոսքը գսե, մեղքին վածքը մահ է։ Եվ Քրիստոս մերավ մեր տեղը Աստծո արդարությունը քոհացնելու համար։ Մեղքի մասին խոսիրը ներագանցներուն հաջելի չէ, և մեր սիրդերուն ընդունելի չէ, հաջախ մեր անձնական բադասխանադություն հավակական դարդամության մեջ գուզենք գործնցներ, այսինքն ամեն մարդ սխալական է, մարդը մեղավոր է, մարդը դգար է, գբադահի, մեկ-մեկ գբադահի շտե, գինանք, մեղ կգործենք, պերանը սխալ խոս մգելա, սխալ դեղ մգերտանք, սխալ պան մգնենք, մարդ ենք, գբադահի, մեղանչելը մարդկային է, միան աստված է, որ կադահի ասուրպ է, բայց ամեն անգամ, որ սխալ պան մգնես, բնաշչունի բադահեցավ, հիշե, որ նաև բադահեցավ, որ ատկու մեղկիտ համար, իմ մեղկիս համար, իմ անորնությանս համար, Աստված, հու դեղըտ մերավ, Հիսուս Քրիստոս, իմ դեղս մերավ, այսինքը մեղկը անցողական թեթև արնելիք պան մջէ։ Հոլոր կիտություններու մեջ ամենեն ավելի ետ մնացած ենք մեր անձերը ճանչնարու կիտության մեջ։ Միշտ բոլոր կիտությունները մարդուն եսը մեդային կարողությունը գշոյեն, բայց անձին կիտությունը մեր հպարտությունը գվիրավորե, և մեր մասին ունեցած լավ կաղապարները գպշրե։ Աստղերուն շարժումները կիտենք, բայց մարդկային ադելության սահմանները կանկիտանանք։ Ամենաբարձրները գրնանք մակելցի, բայց մեր սրդի մեջ հպարտության կակատները անդվաճ կմնան։ Գրնանք լուսինեն ժայրեր դարալուծել, բայց մեր շարժարիտները չենք հասկնալ։ Աստուծոսերը և արդարությունը գուզենք հասկնալ։ Նախ գիտակցինք մեր վիճակին, մեր մեղկերուն, և թիմենք խաչին, ուր Հիսուսի արյունը մեզ ամեն մեղկ է կսրբե։ Եթե ինքս ինքնիս հանցնենք Աստծո արդարության խաչին առջև, վտանգ չկա, քանի որ արդեն արդարությունը իր ուշքնությունը գործընծուցած է, խաչյալին վրա արդահայտված գայձագի վես, որ շանթարքերին գզարնե, շանթարքերը գայձագին ամբողջ ուժը իր վրա գարնե, փարգությունը, և այդ շենքը, ուր շանթարքեր գա, աբահով գմնա։ Հիսուս խաչի վրա ամբողջ փարգությունը մեղքին պատիժ իր վրա արավ, որ մենք հանգիստ կարենանք Աստծո հետ հաշտ ապրել, եթե աբաշխարենք։ Հիսուսի բաց թևերը, որ անարագին կսպասեն, խոցված գողը
որ ներման աղբյուրով փրկության արյունը հոսեցավ, և ջեղկված սիրտը իր սերեն ընկճված։ Օրմը ամեն մարդ անպայման աստուծո արդարության պիտի հանդիպի։ Մարդոց համար սահմանված է մեկ անգամ մեռնել անգեյդ կտադաստան։ Ուրիշ ինչ որ լսեք անգեյդ կը, որ ասանգալ գրնալար, աղոտկով ալ գրնալար, նվիրադրությամբ ալ գրնալար, բարեսիրությամբ ալ գրնալար, շատ մարդիկ քեզ համար ձոն բահելով գաղոտեն, եթե աշխարհ ամբողջ բնակչությունը 6.5 միլիարդ, մեկ մեղավորի համար, որ չափ աշխարհեց, 6.5 միլիարդ մարդ եթե զղջան, աբաշխարեն, աղոթեն, բարեխոսեն, հոլոր սուրբերն ալգանչենք, մեկ մարդ չգրնար, ծժողկեն, ուր կնաց որևէ աբաշխարհը, չէր, Հիսուսը անարգած էր, անդեսած էր, հետացկած էր, մեկ հոգի չգրնար, ծժողկեն, գրագի դիջեն, ետ երգիք փոխադրվի, որովհետև ամենս ասենք կոնե մեկ հատ ածևով ասատեն։ Հիսուս թերասան չէր, Հիսուս պատմություն պատմող չէր, Հիսուս մասալ պատմող չէր, երբ որ հարուստ մարդուն ջրողքի մեջ այրիրը, դանչվիրը, չարչարվիրը, մեկ կատիլ ջուրի գարոտ ըլլալը պատմեց, վախցնելու համար չէր, ոչ։ Հիսուս սիրելուն, ըսկուշացնելու համար, լուր չէ անենք Հիսուսի խոսք, ասի աննույն Հիսուսն է, որ խաչին ռային կմերավ, մեր մեղքելու համար, որ մենք հետո ջրողքեն կատիլ մջուրի և հավիդանական խավարի մեջ, չի դանչվին։ Այո, արդարության տադաստանը գա, որ ամեն անհատ այդ տադաստանին արջը պիտի գայնի և տադաբար դված դուրս պիտի գա։ Հոն ալևս վերջին տադաստանին աստուծո սերը չի միջամդ էր։ Հոս և հիմա ատիմ է անոր, երբ որ դագավին արդարությունը սիրով գարդայդվի և սերը ամբայման գաղթը։ Հիմա տուրը պացը, պաց տուրմը գա, հիմա պրգության տուրը պացը։ Նստած տեղը, եթե Տեր աբաշխարացես, նստած տեղը, դես ով դեր, մեղավոր եմ, տուն փրկեցիս, միայն հավատքովս է, ատվարգանին կփրկվիս, հավիտենական կյանքի բարգևը ստացած կլաս արդեն։ Արդարություն և սեր խաչին վրա միացան, Հիսուսի մեջ մարունացան։ Սուրբ Գիրքի մեջը պարմը գա, որ հաջող կործացված է աստուծո մարդուն հանդեպ ունեցած ըսկացումը արդայ դերու համար։ Պարմը, որ աստուծո թե արդարություն և թե աստուծո սերը գներգայացնե, նույն ժամանակ ասպարը աստուծո ողորմությունը, աստուծո ողորմությունը, այսինքն աստուծո արդարությունն է, որ սիրո մեջ են մեզի հայտնված է, արևի ճարակայթ, որ հայերին աբագիին մեջ են, պադուհանի աբագիի մեջ են մեզի գուկա, որ մեզ գչերմացնե պատճայրեր, որովհետև ողորմություն է, ոչ թե պարգություն, ոչ թե տադաստան հիմը։ Գարտանք աստուծո սիրուն ողորմության մասին Միկիա մարգարեության 7-րդ գլխու մեջ 18 և 19 համարները, որ աստուծո ողորմությունը կբարձրանա։ Քեզի վես աստված ով գա, որ անօրենությունը գները, և իր ժառանգության մնացորդին հանցանքը անդես կնե, իր պարգությունը հավիտյան չբահեր, քանզի ողորմություն կսիրե։ Անիկա պիտի թարնա, մեզի ողորմություն պիտինե, մեր անօրենությունները ոտքին դակ բիդարնե։ Այո, ոնց բոլոր մեղքերը ձովուն խորության մեջ բիդի նեդես։ Ասե աստուծո սերը, աստուծո ողորմությունը։ Չորս պատկեր ներգանոս մեկ շրջանագի մեջ, չորս պատկեր մեկ շրջանագի մեջ, աստված մեր մեղքերը ինչ կնե, գները, անդես կնե, ոտքին դակ կարնե, ձովուն խորության մեջ կնե դե։ Աս բոլորը մեկ շրջանագի մեջ, և շրջանագը պարզապես, որովհետև ողորմությունը գսիրը։ Ըստի պատ չէ, աստված մեկուն հաշիվ պիտի չիլա, բայց գսիրը։ Չորս պատկեր, մեկը միշտ զորավոր և թելատրական, մեզ համոզելու համար, մեկ պատկերով կամ միշտով, որ աստված իսկապես մեր մեղքերը գները և մեզ գսիրը։ Առաջին պատկեր գսե անօրենությունը գները։ Ներելը աստվածային իրավունք է։ Բոլոր ժողովուրդներ երկիրներում մեջ պատմության բոլոր ընթացքին մարդն քողություն գնե, ոճիրը գործե, տադավորը գսե, ասինչ մեղք կրավ, ասինչ հանցան կրավ, բադիժը գախաղան է։ Բայց թագավորը, նախագահը ազդունություն ունի, առանձնահատկություն ունի ներելու։ Դարիներ առաջ Անգլիո հավատացյալ թագուհի Քուին Վիկտորիա
Rasulü Dərəqən Bədəni ilə Sıxalpan və Rəcəriyev Mahabardır, qaxağan bir tanıyın. Takviyin yapıyor, nergeyatçı için harcı, nayetsav, badani mi, araçın ankam sıkalpam verazı, takviyin sir dışarıcı çav, yem ne rumşin orets, yem bu emegi çi povok et, yem anıgan verçeli şart, nav kakakaçı mı yerab, takviyin, takavarı, at anasına şu an ne rum daru hamar. Yeg rot badgeri, hansanki andeskini, asinkin çilesine ru güzelini, Հիմա մենք շանանկան ամեր դա փորձարություն է ծածեք, գամ ըրածեք, գամ մեկը ծեզ իրածեք, ճամպան գկալ ես, երու են գնայիս մեկը գուկա, որ թունանք է չես ախորժիր, գամ ինք կեզ մեջ ախորժիր, եվ ուրեմն գամ ճամպան գպոխես, պադահած է, Գրնար դեսներ, բայց չիրեսնալու գզարներ։ Փարիս ամարացին բանության մեջ նույն պանը բադահեցավ, վերվդացին կահանան, դեսան վիրավոր, իրենց մարդն է, իրենք կրոնական հարաշրորդեն, պետք է մոտենան, օգնեն, վերքերը թարմանեն, գարմիր խաչին լուրդան, ամբյուլանս բերեն, դանին, վիրավոր են, միշտ գոմեն անցան, ինձ ինչ, չի դեսան, պատասխանատու չեմ, քանի որ չի դեսա, իբր թե չի դեսա։ Հացիկա մեզ գերկնենք աստու հարչև հաջելի պամը չէ, բայց աստված երբ որ մեր մեղկերը անդես գնե մեզ պրգերու համար, աչ գկոց է, որ մեր մեղկերը գաղաղագեն, նայիր վիճագին, աստված եթե պոլոր մարդոց մեկ արենակ ծացկել մեր մեղկերը, աստված մեր երևակայությունը կիտե, մեր միտքը կիտե, մեր խոսքերը կիտե, մեր առարկները կիտե, օրը 24 ժամ կիտե ամեն պամ, բայց որպես ինձ աբաշխարություն արիտ տա, աստված անդես գնե։ Երրորդ պատկերը, մեր անորոնությունները ոտքին դակ պիտի արնե, պիտի գող գրդե։ Այսինքն իբր գարձեք անբետ պամմն է, բնակ մգա քեդինը, հինցած բնակ մն է, երբեմն քեֆի ժամանակ անորոնակ գող գրդեն մարդիկ, անկան գող գրդեն, որ 5-10 հազար գդոր գրլա, և անջանաչելի գրլա, ասիկա բնակ էր, ինչ էր ժամանակի, գող գրդեցինք վերջացավ, պջացավ, այլևս չի միացվիր, որտև ատկան հայուրավոր գդորներ գարերի չէ քովքովի պերելու։ Մինցև որ աստված մեր մեղկերը իր ոտքին դակ գող գրդե, եթե ոտքին դակ է չի դեսնար, ոտքին դակ է աղջկա, պջացավ, Հիսուս Քրիստոսի մեղկերս խաչին վրա արավ, խաչին կամեց, բջացուց, որպես ես կարենամ աստու զավա գրլալ, իր ճամպում մեջ կարել, աս է աստու շնորկը։ Ժամանագին անգլիո մեջ շատ մարդիկ բեդության բարդկեր ունեին դարիկ, մուրհակ ներգային և չգրծան վջարել, հարի 5-րդ թագավորին թիմեցին, ինքը բոլոր այդ բարդադերները բալադը գանչեց, իրենց ընդունելություն արավ։ Անգե վերջը, սա ձեր որ գմտածենք ինչ գնենք և այլը, պատ չենք իդեր ինչ գրնան էլ թակավորը։ Ատ գոչունքին վերջավորության, սա պոլոր մուրհակները պերեք, 5 միլիոն, 10 միլիոն, 10 հազար, մեծ, բզդիկ, ինչ որ գա, պոլոր ունեցողները, ատ մուրհակները գան թակավորին կով են, ուզած ժամանակ կրնա հրգել, լուներնին ծերկենաններ, պան տնել, պոլոր մուրհակները թերավ, թեզ մերավ, լուցկին զարգավ, ամեն այրեց, սավի մակացեք, ոչ մեկըտ բարդ չունիք, երբ որ ես կաբաշխարեմ, թուն կաբաշխարես, աստված ատպես մեր բոլոր մուրհակները, մեղքին հին հաշիվը գհարտարե, գայրե, գոչնչացնե, անգամ որ մեր երեսին չի զարնելու, որ դու նաս կամ մեղավոր է, ես քեզ ներեցի, իր ոտքին դակ կարնե գող կրդե։ Եվ չորրորդ պատկերը, մեր մեղքերը ձովուն խորության մեջ պիտի ցկե։ Ցամակը, այսին երկրակունտը, որ մենք ունինք, և ձովը, եթե իրարույթ պախտադենք իրենց դարածությամբ, ձովը երեք անգամ ավելի ընդարձակ է, քան աշխարհի բոլոր ցամակները կովկովի բերելով։ Ցամակը միջին բարձրությունը, լեռներ, փլուրներ, ամեն բան նկատի առնելով, Էվերեստի մեջ դնելով, միջին բարձրությունը 700 մետր է, բայց ձովուն խորությունը միջինը 4000 մետր, այսինքն ձովը շատ ավելի խորունգ է, քան մեր լեռները։ Ամենաբարձր լեռը, որ ունինք, 8 կիլոմետր Էվերեստը, խաղաղանի մեջ 13 կիլոմետր խորություն գա, անակ որ Էվերեստը հոնգիչնա, վրանալ քրեթե գրնանք, մեր Արարատը տնեն, դա գավին գրնած զարգացված մնան։
Buranın zove çamakın dasu ankam abeli zaval uni. Horanart mugun çapelov. Çamak ekisan yerek milyon horanart mugunu. Zovun zavalı yerek erkisan yerek. Aslınken mekkırnak çamakları kolora zovun meçe dasu ankam kocel, fektel korsuncine. Asfat hocare. Asfat gelinir o mezhamozunu var. Yer asfat kese günere İrav günere, İrav gümoruna, alçı desne ruhamar. Aslında inç keşfan bir ne demek haviden yergin ki, la amel ol, ile nişetine var, ne tüm megavarı, tüm keşmar değil. Yer pek, tüm bir diçi işes, asfalt bir diçi işe, yeresit bir diçi zarne yergin ki meç. Fet aspolonin şırçana göka. İnçu asfalt günere, var zabez, vorovede, vo ormut yunu gizire. Aslında dalil hacı hükünler onu. Aslında ben gazeto bir sorvetine inç panebet ki urakana çurakana. Aslında hacı hükünlerine martoz ve ormut yunel o. Marti gesirel o. Martoz mehkere neler o. Abistamp neler konar etsin o. İren zavag neler o. Bura ve dev nerel gesire, pırgel gesire. Anoramar pırgiç pırgeç. Anoramar ir miyazin vortin çıkın ayet. Aslında ipir vor Hüsus'u çıkın evvelik meginer. Garzak bor sevamort kerimine kina verir asok ste asok cermak martı gen asok hayen imjo bor sengi sirem asok bit kergen tun kina verir. Vot. İr sireri vorti miyazin vorti amena tangakine ançap gisire ançap sirets minçe ir miyazin vorti indiva. Vorbesi ameno var anor havada. Çı gorsuvi. Asinken çı havada çok bir gorsuvi gorsuvat ev habidyan gorsuvat bitmene. Aloramar. Հայդնության առաջին կրկում մեջ հինք և վեց համարները գգարտանք, որ գսե Հիսուս Քրիստոս ավադարին վգայեն, որ մերել ներուն անտրանիգն է և երկրի թակավոր ներուն իշխանը, անոր որ մեզ սիրեց, մեզ իր արյունովը մեր մեղկերեն լված և մեզ թակավորներ, կահանաները լավ, աստուծո և իր հորը, անոր պարկ և զորություն հավիդյանս հավիդենից, ամեն։ Աստված at megavora günler anlel aksor ver gelirsen ankam nasıl yer giri çeskal kezi abrusti mi çoğuz mu gudan pat yere ses mi desinler boç anni tavi tıra bir zavagin ipirtenerec pat yer güyerek dar yere sinan çına etsav astvanç gisire gisharuna gesirel mezi dergelle ammen sevov vorbesi menk astuzo vortiner ellan ormi yergin kimeç havidyan miyasin ıllalu hamar ամեն որ աստված մեզի ներելու մատճաններ ունին, որպես հավատացյալ այո նոր են, սխաններ գնենք, բայց ամեն որ աստված նոր են ներելու պատրաստը, հոժարը, եթե միայն խոնար սրտով, զղջումով, տավիտի վեսենք, ով աստված, ները մեղքերս, իմ մեջս նոր սիրտ ստեղծը, աստված կսիրե, անոր գասկած չգա, հարցումը, որ ես ինձի պիտի հարցնեմ, և ամեն մեկս մենք մեզի, ես տուն, զաստված կսիրենք, կը փոխատարցենք աստծո սիրույն անչափով, որ ինք մեզ սիրեց։ Այսօր մեզի հրավեր գա, խաչին դիմելու, աստծո արդարության մեր մեղքերը մաքրելու, և պիտի գտնանք, որ աստծո սերը մեզ պիտի դիմավորե, ոչ թե փարգությունը, ոչ թե տադաստանը։ Միայն տուն անարագին մեզ վերադարձիր, հայեր մեղանչեցի, ավելի բան մը չուզեր, պիտի շարունակեր, ինչ հրաձեր, մեջ չգա, մեջ չգա։ Մենք երբ որ մեր իրավ գսիրենք և մեզի ցավցուցած է, երբ որ մեր դունը գուկա, և գսգսի չեն գսեր, եթե իրավ գսիրենք, չեն գսեր երեք տարերաջ ադիգայալ խոստվանիս գոր, միշնակ խոստվանիս գոր, հիմա ձունգի պիտքաս, վաղնաբետք է եգերեցին էլ աս ամենուն արջև ասես, որ հավադան որ ճիշտ է, ոչ։ Եգավ անարագը, հազիվ սկսավ խոստվանության խոսքը, հայրը պատտվեցան, մի խոսիլա, եգուր, մադանինգա, հակուստգա, ճաշկերույթգա, ուրախությունգա, գորսվան ձեր կտնուրեցավ, աստված մեր երեսի մեր մեղկերը չիվիտ զարն է հավիդյան, զովում խորության մեջ նդած է, գող կրդած է, ամեն ծվով պջացուցած է, որբեսի մենք ազատ համարցակ աստո սերը, աստո ներկայությունը վայելենք, մենք մեզի համար վայելենք և ուրիշներուն ալ փոխանցենք, ատմեծ սերը, ատմեծ պրգությունը, որ աստված խաչին վրա մեզի համար աբահովեց, երկին պարերը գսեն, պրգիչը ծուցուց ողորմություն, ինձ մեղավոր արարածիս, ինձի հայտնեց իր սերն անում, որ թժողկեն պրգեղոքիս, այս տեսներով գուրախանամ,
Ողորմությանալ փառք գնում։ Ես փառկության արժան որդի դեր Հիսուսեն շնորհ գնա։ Ինք բաժանող բադը կագեց, և ես դերոցս հետ միացա։ Ով գդարեց աշկնություն, ողորմություն, ողորմություն։ Բանտխտությանս գարդ ժամանակը, ներգայությունը թողեց սնլա։ Ողորմությանը պիտի հուսամ, երբ մահն ինձի կմոտենա։ Հանժամ, երգնից մեջ հավիտյան, փառք պիտի դամ ողորմության։ Դիմավոտքս, որ հոս որ ներգա ենք մենք, ուրիշները մոռնանք, ամեն մեկս կարենանք աս երգը որպես վկայություն երգել, որ Աստծո փառք կդամ իր ողորմության սիրուն համար, ես այդ ողորմության սիրուն առջև իմ մեղքերս կխոստովանիմ, Հիսուսը որպես իմ փրկիչս կընդունիմ, հետո երդամ կվկայեմ ուրիշներուն, որ անոնք ալ Աստծո ողորմության սիրուն ներումին հավիտենական կյանքին հանդիպին Աստված, որ սիրեց իր միանձին որդին լվավ, Աստված չուզեր, որ մեկը գործվի, երբ Աստված չուզեր, մենք ալ Աստծո համաձայնը լինենք, մենք ալ չգործվինք, ուրիշներն ալ գործի ազատենք իր փառքին համար, ամեն։